Հայաստանի աշտակին քաղաքականության մեծ նախատեպը չունեցող քայլեր։ Հարևան միաժամանակ թշնամի պետության հետ հարաբերություններ սկսելը տեղի ունեցավ երկարատև լռությունից հետո։ Պաշտոնապես հաստատվելու էր հայ-թուրքական հարաբերություններ, այն էլ դիվանագիտական, մի բան, որ մեր բազմադարյան պատմության էջերը չէին ամփոփել։ Շվեյցարիան հանդիսացավ բանակցությունների աղմը կոտվկան, ընտրվեց հենց այս պետությունը այն նկատառումը, որ չեզոք էր համարվում այս քաղաքականության ոլորտում։ Ցյուրիխյան բանակցությունները պատմության մեջ կնիքվեցին հայտնի տերմինով՝ ֆուտբոլային դիվանագիտության կանխատեսերի շարունակություն։ Կովելի էր, որ Հայաստանի Հանրապետության նախագահան առանց նախապայմանների, կարելի ասել, ձերկ պարզեց հարևան պետությանը և սկսվեցին բանակցային գործընթացները, բայց ընդ որում թուրքերի մեղքով այդ գործընթացները սառեցվին։ Ցյուրիխի արձանագրությունը հստակ մատնանշում էր, երկու երկրների միջև պետք է բացվեր սահմանը, Հայաստանն ու Թուրքիան գնային դեպի դիվանագիտական բանակցությունների ոլորտ։ Երկու երկրների մեջ պետք է բացվի սահմանը։ Ասեմ, որ ընդ որում սահմանը փակվել էր ոչ թե մեր մեղքով, փակվել էր թուրքերի մեղքով։ Եվ այստեղ պետք է նաև գնահատել, թե ինչքանով էր ձեռնտու սահմանի բացումը թե մեզ և թե թուրքերի համար։ Պատմապան Արշավիր Գասպարյանը 2009 թվականի իրադարձություններին հետևյալ գնահատականն է տալիս. Դրական էր, որ մեր աշտակին քաղաքականության մեջ վճռորոշ քայլ կատարեցինք, բայց Թուրքիան հավատարիմ մնալով մեղմասած իր շինց ու դիվանագիտությանը խոսեց նախապայմանների լեզվով. Կբացվի սահմանը, եթե Ղարաբաղյան հարցը կարգավորվի հոգուտ Ադրբեջանի։ Շահարկելով Արցախյան կնճռոտ հիմնախնդիրը, Թուրքիան այստեղ արդեն հարվածացրեց Հայաստանի Հանրապետության թույլ կողմին։ Թուրքերը փաստորեն կապեցին հայ-ադրբեջանական հարաբերությունը եւ Արցախյան շարժման հետ, ընդ որում նաեւ հայկական արձի հետ, ցեղասպանության հետ։ Նոնսենս է 21-րդ դարում փակսամաններ ունենալ հարևանների հետ, նույնիսկ այն դեպքում, եթե հարևանների միջև ժամանակին եղել են խնդիրներ։ Քաղաքագետ պատմաբան Գագիկ Համբարյանը Ցյուրիխյան հնչեղություն վայելող իրադարձություններին իրատեսական աչքերով է նայում։ Ինչ դիվանագիտական հարաբերությունների մասին խոսք կարող է լինել և ինչու Թուրքիայի հերուրանքներին, որ նման հարաբերություններ կան երկու երկրների միջև, մեր գերատեսչությունները ոչ մի կերպ չեն արձագանքում։ Սրանք արդեն մեռած պայմանագրեր են, որոնք ոչ թե ուժի մեջ չմտան, այլ ընդհանրապես ի սկզբանե թուրքական իշխանությունների կողմից ամեն ինչ արվեց, որպեսզի նրանք չիրականացվեին։ Ֆուտբոլային դիվանագիտության ֆոնի վրա Թուրքիայի խփած գնդակը իսկապես հաջողություն բերեց իր երկրին։ Եվրոպան այս ամենին կրնկակոխ հետևում էր։ Արդյոք լինելու են գոլեր, դեղին ու կարմիր քարտեր, հանդիսատեսը հենց ինք արևմուտքներ, որը հայ-թուրքական հարաբերությունների մեկնարկը ծափահարություններով ողջունեց։ Constitutionnel. Կարևմուտքը տեսավ այդ արձանագրությունների այդ գաղափարով, տեսավ, որ Հայաստանը այնքան է զիջման գնում, որ նույնիսկ Ղարաբաղի հարցով կարող է զիջման գնալ։ Դա մեկ։ Երկրորդ, արևմուտքին պետք էր այս տարածաշրջանում բաց ճանապարհ։ Լրագրող Գեղան Մանուկյանը հայ-թուրքական հարաբերությունների մասին բազմաթիվ վերլուծություններ է արել, հոդվածներ գրել։ Նա Ցյուրիխի իրադարձությունները բառացիորեն Հայաստանի Հանրապետության պարտությունն է համարում, իսկ որակված համարձակ քայլ ասվածը պարադոքսալ կարծում։ Համարձակությունը նաև գիտակցված քայլն է, համարձակությունը խոհեմ քայլն է, անխոհեմ համարձակությունը կարող է շատ վատ հետևանքներ ունենա։ Այդին համարձակություն կարող եմ կոչել, եթե ես մեր կանամ և Գյումրիի հրապարակում կանգնեմ, բոլորի ուշադրությունը կսևեռեմ իմ վրա, բայց դա անխոհեմ համարձակություն է, դա հիմարություն է։ Կարսի պայմանագիրը, որպես հիմք ենք ընդունում, իսկ Թուրքիան հենց այդ դրան էր տնում։ Հետագայում մենք երբևիցե պահանջներ ներկայացնելու իրավունք չունենք, բայց այստեղ հարց է գալիս, ընդ որում տրամաբանական հարց։ Եթե թուրքերը պնդում են հենց Կարսի պայմանագրի վրա, մենք էլ կարող ենք պնդել Սևրի պայմանագրի վրա։ Ըստեյության Թուրքիայի կողմից ամեն ինչ արվեց հարցը վիժեցնելու համար։ Եվրոպան խանդավառությամբ ընդունեց Հայաստանի զիջումների գնալու պատրաստակամությունը։ Տարբեր բեմահարտակներից թուրքական կառավարությունը այժմ թմկահարում է, որ հայ-թուրքական արձանագրությունները ստորագրված են, պարզապես պետք է այն վավերացնել։ Այստեղ մնում է ճիշտ քաղաքականություն մշակել, թույլ չտալով պաշտոնական Անկարային ելույթ ունենալ մի հարցի շուրջ, որը իրականում տեղի չի ունեցել։ Սրուցակիցներս համակարծիկ են, սեփական երկրի կենսական շահերը պետք է առաջնային համարել։ Կիմա Եղշատյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։